Հենց նոր դուք ձեր անվստահությունը հայտնեցիք, երկու բառով կասեք, թե ինչու չեք վստահում այս իշխանությանը։ Ասեմ մարդիկ, ուրեմն իմ ուղղորդմացիկ հայրս ինչ-որ մի թեմայի շուրջ մի օր ինձ մի լավ բան ասեց, տղա ջան ասեց, մարդը եթե սոված է լինում ինքը, չէ, իր ամբողջ կյանքում նա սոված եթե եղել է, նա իրավունք չունի ուշտ փորով հաց ուտի։ Հիմա խոսքս ուղղում եմ սրանց, սոված եկան, սրանք ոնց կարան ուշտ փորով հաց են ուտում ու այս երկիրս ծախեցին, երկիրս կերան, սրանք որ վաղը մյուս օրը սատկեն, գետնի տակ, հողի տակ, հողն են ուտելու անգամ, հողն են ուտելու, հանգուցյալներին էլ կուտեն, սրանցից ինչքան շուտ ազատվենք, ինքան մեր երկիրը շուտ կփրկենք, կծաղկենք մեր երկիրը։ Շատ շնորհակալ ենք ձեզնից։ Ես էլ եմ շնորհակալ ձեզանից, որ ամանատիպ գործողություն եք անում, ուղղակի մեր ազգը կարողանա հասկանալ, որ հերիք է վերջապես ոտքի հենեն, որ այս թափթփուկներին սոված անտերշաներին երկրից հանենք ուղարկենք։ Այն հողը, որ այսօր որ իրանք պետք է սատկեն, այս հողում ես չեմ ուզի, որ իրանք թաղվեն, որովհետև այս հողում որ թաղվեցին, այս հողն էլ կուտեն անգամ։ Դրա համար սրանց ընդհանրապես Հայաստանում պետք չի։ Բաքու, այդքան Բաքուն դեռ թաղվեն, այնտեղ թուրքին ուտեն։ Հերիք հաստեղ ինչքան այս հայ ազգին կերան սրան, այսքան եռաբլուր, այսքան ամեն ինչ։ Աղջիկ ջան, շնորհակալ եմ, մի քիչ որ երկարացնեմ, կարող է արդեն ուրիշ բաներ ասել։ Ձեզ ենք շնորհակալ։ Ժամանակ ստեցին ձեզ։ Շնորհակալություն։